Դու ինչն ես սիրում հայկական հարսանիքում։ Հայկական երաժշտությունը դուխոլը դուդուկը։ Դուդուկը հարսանիքի նվագ չի։ Բա ինչի նվագ է։ Տուրուրու։ Թաղման։ Զուրնան երևի։ Հարսանիքի նվագում են կլարնետ, դաշնամուր։ Որն է քո ամենասիրած մասը հարսանիքում։ Իմ օրինակ հարսանիքների մեջին ամենասիրելին, որ քրոջ եղբայր է, որ ամուսնանում է, հարսանքրոջ եղբայրը դանակը պահում է, փեսանը պետք է բանը, փողերը դնի։ Որ ինչ լինի։ Որ բաց թողի եւ գնալ։ Իսկ դու մտածել ես ինչքան պետք է տան, որ դանակը իջացնես։ Ես մի կես ժամ կպահեմ, որ մինչև իրա փողերը պրծնի։ Ինչ ադատներ կան մեր հարսանիքներում։ Որ խոզի խրովածը պարացնելով բերս։ Որ օրինակ փեսան գնում է հարսիտուն, պիտի սիմնոտալով գնան։ Իսկ եթե հետ են գալի փեսուտուն, պիտի երկուսի ուսինը լավ արփրեն ու մի քթալով մեղր ուտեն, հետո տուն մտնելուց աման ջարդեն։